ձեզ, պարոն վարչապետ։ Ես երկու հատ եմ խնդրում, ձեր մեծ երկրպագունակ իմ պինդ։ Ես Աբովյան 22-ում եմ ապրում շենքում։ Ճիշտն ասած, դուրս էինք եկել, սպասում էինք ձեզ։ Տեսա, երևի չեք հասցնի գալ։ Չէ, չենք հասցնի։ Փորձեցի, որ անպայման գամ ձեզ մոտ։ Ձեզ շատ շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ ենք։ Առողջ եղեք։ Ես եմ շնորհակալ։ Բարև ձեզ, պարոն Փաշինյան։ Բարև։ Լա քարտեզ մեկ աղբորս չկամ նա բան էլի կասվանի։ Լեոնարդ Զավեն։ Եվ քարտեզ։ Բարև։ Մենք մոդելը նախագիծը փոխանցենք։ Ուղղակի պարոն Ավինյան, տեղեր կան, երեխեքն ասում են բան ենք մենք։ Ներողություն։ Ուզում են արհեստական խոտածածկ են ուզում, որ ֆուտբոլ են, իրանք ուզում են կենտրոնանան ֆուտբոլի վրա, սա ֆուտբոլ չի լինի ստեղ պարապել։ Նկատի ունեմ, եթե ուզում են տենց շատ շեշտը դնեն ֆուտբոլի վրա, բայց ի՞նչն է խանգարում, որ ֆուտբոլ խաղան։ Ասեմ, պարոն վարչապետ, ոչ մի բանը չի խանգարում։ Այստեղ ֆուտբոլ խաղում են, խոտածածկի վրա պարզ է, այ այս խնդիրը չկա, որ կանգնեց, էլի, այնտեղ մի քիչ ավելի սղլիկ է, ու մեջը ռետինե հատիկներ կան, որ ավելի սղլիկ է դարձնում։ Դե այդ համայնքների հետ կխորհրդակցենք, վարչական շրջանների հետ կխորհրդակցենք, ով որտեղ ինչը ոնց կուզի, իրանց սրտով կանենք։ Բայց 100 հատ ինձ թվում է բավականին կհագեցնի։ Բայց մի բան էլ ասեմ, խոտը ավել խնամք է պահանջում, արհեստական խոտը շուտ է պոկվում, սա էլ իհարկե տեղ-տեղ մաշվում է, բայց սա հեշտ է վերականգնել։ Իսկ ստեղ բան պետք է անենք, հետո վահանակները էլի ստանդարտի մեջ ենք ուզում, այսինքն 100 հատը այդ նշանակում է մի հատը քանի միլիոն ասցիք։ Սա կարծեմ 110 միլիոնի կա։ Հա, հա, լրիվ։ Ամբողջ։ Մենակ դաշտը 40, 30 այ տենց։ Չէ, չէ, ավել։ Մի 50 հասնում է կոնկրետ այս դաշտում։ Այսինքն մի 5 միլիարդով 100 հատ կարող ենք սարքել։ Հա։ Ահա։ Իսկ ով են ընկերությունները արդեն մասնագիտացած կան, որ մրցույթ հայտարարենք եւ այլն, կան, որ կմասնակցեն։ Ամենաշատ խնդիրը նախագծերի մեջ է։ Հիմա ոնց որ այս նախագծերը արդեն մենք կարանք այ կոնկրետ այս նախագիծը դարձնենք ունիվերսալ։ Ինքը արդեն ոնց որ ժամանակ էլ որոշակի անցավ, տեսեք, այստեղ նույնիսկ այս ցանցերն են տարբերվում, սա առաջին անգամ, առողջություն, պարոն վարչապետ։ Առաջին անգամ այս տեսակ ցանցերը փորձարկեցինք, բայց մի քիչ ավելի մոտ-մոտ հաստություներով դնելով, հələ որ դիմանում է։ Լուսավորություն, գիշերը շատ տենց լավ լուսավոր։ Այս արդեն մենք բան պետք է անենք, արդեն պետք է փակենք այն էջը, որ մենք համեմատում ենք, ասում ենք, մեր ժողովուրդը ասում է խորհրդային միության ժամանակ սենց էր, խորհրդային միության, հիմա էս այն ա, որ խորհրդային միություն ժամանակ սենց բան չեն տեսել, սենց խաղահրապարակներ, սենց դպրոցներ, սենց մանկապարտեզներ չեն տեսել։ Ուղղակի հիմա նաև արդեն ճանապարհներ։ Գնանք աշտարակ Գյումրի Հյուսիսարավը նայենք, տեն ճանապարհ խորհրդային միության ժամանակ ոնց կարար գոյություն ունենար, կամ այն բնակելի շենքերը, որ այսօր կառուցվում են խորհրդային միության ժամանակ ոնց կարար, հա հիմա նաև խոսքը դրա մասին ա, որ մասնավորն ա կառուցում, բայց մենք պետական եկամտահարկի ծրագիրը այդքան խթանելով մենք համաֆինանսավորում ենք այդ նախագծերը ըստ էության։ Պետությունը լիարժեք շենքերը, պարոն վարչապետ, վթարային շենքերի մասին էլ են շատ բարձրացել։ Դե հիմա վթարային շենքերն էլ բան կանենք, այդ նույն ներդրումային ծրագրերով լուծումները կփնտրենք եւ կգտնենք։ 16-ի! Որովհետև պետությանը, Տեր է! Անկախությանը, Տեր է! Խաղաղությանը, Տեր է! Ապագային, Տեր է! Չէ, ժամանակի Խոսում շատ բան։ Հենց ակցիայի հետևում։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Հարկային եւ մաքսային մարմինը մի անգամ չի խանգարել իմ կոնկրետ բիզնեսին գործունեություն ծավալելու համար։ Օրինական ներմուծում ենք, օրինական հարկեր մուծում ենք։ Շատ շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ։ Մենք հենց ամեն ինչ անում ենք, որ ձեր նման մարդկանց աջակցենք, որ ավելի ու ավելի շատ ընդլայնվեք, ծաղկեք։ Շատ շնորհակալ եմ, նկարվենք էլի։ Շատ շնորհակալ եմ։ Հիմա նայեք, ես վերջերում տենդեր եմ մասնակցում։ չենք տենդերում ով է մասնակցում։ Իջնում է այդ գումարը, տված եմ հատ օրինակի համար 3 միլիոն, իջնում մասնակիցները իջնում, Արի, պարոն Հովհաննիսյան, արի, տենդերի հարցերին ֆինանսների նախարարն է պատասխանում։ 570 հազար դրամ։ 2.5 տոննա լատեքսային ներկ կա, նորմալ գրած է իրավան մեջ, որ 2.5 տոննա ներկ նորմալ ծածկողականությամբ եւ այլ եւ այլ։ 570 հազար դրամը, որ բաժանում ենք 2.5 տոննա, այսինքն 100 վեդրո ներկ կա, մի վեդրո ներկը 25 կիլոգրամ է, կոպիտ գցենք։ 100 վեդրոն, այսինքն տենց ներկ չկա, որ 5800 դրամ լինի։ Նկատի ունեք Լատեքսային նորմալ որակ։ Արհեստական ցածր գին, հա։ Իջնում են, մի արտադրողներ են մասնակցում, բայց ամենայն դեպս չի կարող։ Նման դեպքեր լինում են եւ այդ Դրա համար մանկապարտեզներում, այդ ընկերություններին գցում ենք սև ցուցակ։ Տեսեք, լսեցիք։ Հա, կպում ենք պատին, մելի պես ինքը թողնում է, այսինքն որակ չկա։ Ինչ որ պետք է շեն լինի այդ հատվածին, որ Ֆինանսների նախարարը Չիշտեն, Թող ավտոմատ արձագանք- մարդկանց թռցնեն թող արձագանք։ արձագանք- Նախ այն ընկերությունները, ովքեր տենդերներում հաղթում են, չեն կարողանում այդ որակի մատակարարեն, չեմ ստորագրել։ սև ցուցակ են գցում։ Գցել են սև ցուցակ, մի տարով ինձ զրկել են տենդերին մասնակցելուց, ինչ անեի, Եվ հիմա որակական չէի կարա, չէի կարա մասնակցեմ, կտուժեի։ Առավել ևս փոխանցումը ի վրա է, բան, այսինքն Բան չեք հաղթել Բան չեք ցածր գին տվել, խեն չեք իջել։ Իջանք, մտածելով, որ 2.5 տոննա կտեղավորեմ, բայց հետո հաշվարկ եմ անում, տենում չեմ տեղավորում։ Դե դրա համար Հաղթել չեմ Նախօրոք անեք։ Դե դրա համար մենք էլ չենք ստացել ապրանքը, ձեզ սև ցուցակ ենք գցել։ Մենք ինչ անենք։ Մեկ է մի հաց։ Ես ձեզ մի բան ասեմ, էլի, այս մենք պետք է մի բան հաշվի առնենք։ Նախկինում շատ երկար մենք ուրիշ ձև ենք, բոլորս ուրիշ ձև ենք աշխատել այլ տրամաբանությամբ։ Մենք պետք է նաև տենց բաներից չնեղվենք, որովհետև մենք իրար հետ սովորում ենք։ Դուք էլ եք սովորում, մենք էլ ենք սովորում։ Ու սենց կարևորը սկզբունքը պահենք, որովհետև պետքա մաքսիմալ պետությունը հնարավորինս էժան եւ որակով առնի, որովհետև ձեր գումարով ենք մենք առնում։ Մենք մեր տնից չենք գումար բերում, ձեր վճարած հարկերը տանում ենք դպրոց ենք դարձնում, մանկապարտեզ եւ որակի տեսել եք, հույս ունեմ, որ ես եմ տասնյակ պրետենզիաներ, այո, անձամբ, դե ես դրա համար եմ գնում, այդ որ դուք ասում եք, սեն գնում եմ ձեռ եմ տալիս, հոտ եմ քաշում եւ այլն։ Դրա համար որ համոզվեմ, որ Պարոն երկու խոսքով էլի, բոլորը ինձ հարցնում են ոնց եղավ, որ սկսեցինք ձեզ սատարել, ասեմ որ 25 օրյա վարժական հավաքներից երևի մոտ 2 շաբաթ է որ իջել եմ ու մեր լիքը դառը կորուստներից հետո ես տեսնում եմ լիքը աշխատանք մեր բունկերների տնալուց հետո, թիվ բան չեմ սենց խոսում, որի համար շնորհակալ եմ։ Ես ամսի 28-ին կգաք Հանրապետության հրապարակ։ Այո, պարոն վարչապետ, ինձ հուսախաբ չանեք, եթե չընտրվեցիք, ես չգիտեմ, պիտի փախնեմ երկրից, այսօրվա մեր վիդեոյից հետո։ Կատեն։ Պիտի քվեարկեք, ես առանց ես ոնց ընտրվեմ։ Քվեարկած եմ։ Շատ լավ։ Եթե այդպես բաների պահանջարկ կա եւ Ներողություն եմ այդ հոյակապ նորություն է, այդ տնտեսազարգացման չափանիշ է, չէ՞, որ սենց բաներ կարող խանութներում լինի եւ վաճառվի։ Այդ հոյակապ է։ Հաջողություն ձեր գործում։ Հաջողություն ձեր գործում։ Կարծես մի լինի։